Պարոն Կարապետյան, եթե հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներով դուք, Գագիկ Ծառուկյանը եւ Ռոբերտ Քոչարյանը հաղթահարեք անցողիկ շեմերը եւ ստացվի նաեւ այնպես, որ կոալիցիայի միջոցով հնարավոր լինի հասնել իշխանության, դուք այդ դեպքում դիտարկում եք բացառապես ձեր թեկնածությունը, թե հնարավոր է աջակցեք նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության թեկնածուին կամ Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը։ Նորից կրկնում եմ, մենք գնում ենք բացարձակ հաղթանակի։ Մի քանի օր առաջ Գագիկ Ծառուկյանը եւ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեցին, որ իրենք աջակցելու են առաջի հաղթող ուժին։ Քանի որ մենք վստահ ենք մեր հաղթանակի մեջ, դա նշանակում է, որ իրենց հայտարարությունը մեր մասին էր։